Տեր օրհնի ձեզ, ուզում եմ ողջայեմ իմ բժշկության մասին։ Մի քանի տարի առաջ սրտի խնդիրներ ունեի, գնացի բժշկի, ասեցին սրտի մկանը թուլացած է, դեղեր նշանակեցին, բուժումներ նշանակեցին, այդ խնդիրներն անցավ, սիմպտոմներն անցավ համենայն դեպս, մի 3 տարի առաջ նորից կամաց ինչ որ լավ չէր սիրտս, լավ չի զգում ինձ, նենց էր պահի տակ խփում, որ շունչս կտրվում էր, նույնիսկ հազում էի այդ ուժեղ խփոցից։ Ու էդի քանի գնաց ոնց որ շատացավ։ Տարին մի անգամ 6 ամիսը մեկ, հետո ավելի արագ, հետո ավելի շատ, ու նենց եղավ, որ մի օր գիշերը սրտիս ցավից արթնանում եմ, զգում եմ, որ չեմ կարող շուշ քաշեմ, ու սենց մի հատ միտք ա գալի, որ վсё, քո վերջի վարքյանները տա, պատրաստվի, ասի չէ, ես չեմ ընդունում էդի, ես Հիսուսի վերքերով բժշկված եմ, ու մի քանի անգամ էդի կրկնեցի, չէ, երրորդ անգամ, որ ասեցի, ես Հիսուսի վերքերով բժշկված եմ, ես չեմ ընդունում, մի անգամից սենց թուլություն եկավ, հանգստություն եկավ, անցավ այդ ամեն ինչը, ու սկսեցի ուշադրություն դարձնել, ասում եմ, ես գիտեմ, ես բժշկված եմ, ոչ մի բան չկա, բայց հետո մի քանի օր հետո էլի սկսեց ինչ որ ցավալ, սրտիցս ներքև, ստամոքսի հատվածում, ու այդ ընթացքում ես գնում եմ բժշկի, սրտի обследование, ասում են ամեն ինչ նորմալ է, տենց ստուգումներ էին նշանակել, ուղարկեցին ուզիի, ամբողջ որովայնի ուզիի, գնացի, ուրեմն այդտեղ նայեցին, ասեցին, վայ, ասին, էս ինչ է, էս ինչ մեծ քար ունեք ձեր լեղապարկի մեջ, ու սենց պահի տակ ասի, վայ, ուրեմն այդ ցավերը դրանից է, հետո որ դուրս եկա, ասի չէ, Սուրբ Հոգին ինձ առաջնորդեց, ասի չեմ ընդունում, ոչ մի դիագնոզ ես չեմ ընդունում, ես Հիսուսի վերքերով բժշկված եմ, ամեն ցավ իմ կյանքից հեռացած է, ու մինչև հիվանդանոցից տուն հասա, անդադ աղոթում էի, ասում էի Տեր Աստված, ես գիտեմ, որ դու այդ քարը փշրել ես, ինքը ամբողջովին փշրված է ու իմ օրգանիզմից դուրս է գալու, բայց մի 2 օր ուժեղ ցավեր ունեի, Արսենին չէի ասում, որ չանհանգստանար, ու ես անդադ աղոթում էի, մի օր գիշերը արթնացա ուժեղ ցավից, զգացի, որ ցավում է, էլի նստեցի, սկսեցի աղոթելը, այնքան աղոթեցի, մինչև հանգստացավ այդ ցավը, ու պարկեցի, քնեցի, ու այդ ստուգումների, հերթական ստուգումներ եկել, գնացի նորից ուզիի, այդ բժիշկը հարցեց, ասեց, ինչ խնդիրներ ունեք, ասի ինձ ասում են, որ իմ լեղապարկի մեջ քար կա, բայց ես չեմ հավատում, ասեց լավ, ինձ այդ ձևի ուզի երբեք չէին արել, ոնց ասեց չֆռացրեցին, ոնց ասեց այդ կինը չստուգեց, ասեց չգիտեմ ով ինչ ասե, բայց ես այստեղ ոչ մի քար չեմ տեսնում, մի փոքր նստվածք եմ տեսնում, հա, մի փոքր նստվածք եմ տեսնում ու վերջ, բայց էդի այդքան կրիտիկ բան չի, ամեն ինչ նորմալ է ձեր մոտ, դուրս եմ եկա ավտոյի մեջ, դստել եմ ու փառաբանում եմ, ասում եմ փառք քեզ Տեր, որ դու այդ նշանը, այդ մի փոքր նստվածքը թողել ես ապացույց, որ այդ քարը եղել է, բայց դու ջարդել ես իմ մարմնից դուրս է եկել, փառք Տիրոջը,